Սահմանա պահ եկալ զգաստ։ Պարոն վարչապետ, սահմանապահ զորքերի կողմից պահպանվող պետական սահմանի տեղամասում ընթացիկ օրվա ընթացքում սահմանի խախտում չի արձանագրվել։ Արտարոս դեպքերը պատահարներ տեղի չի ունեցել։ Սահմանապահ զորքերի շտաբպետ գնդապետ Հունանյան։ Ազատ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հիմնադիրներ, ողջունում եմ ձեզ։ Ողջույն պարոն վարչապետ։ Ազատ։ Ես ինչ ենք ասում։ Ես պարոն վարչապետ, ես տարին եմ ուղղել։ Պարոն վարչապետ, երրորդ ծառայողը գալի է տպաշ Արքեն Գևեսյան։ Մեր բոլոր ուղեկցությունների պրոյեկտը ողջ։ Բնակեցված է երկուսը։ Ճուտով, ոտ եք տրանուզիկան երեսարը։ Հետ է բայց եք եկ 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 եկ